Լրջանալու պահն է։ Ժողովուրդ ջան, մենք կանգնած ենք ընտրության առաջ։ Կամ պետք է դուրս գանք Ռուսաստանի դարավոր լծից, փրկելով այս միթից մնացած հայկական հողը ու սեղմենք Եվրոպայի պարզաձեռքը, եւ այո ասենք ԵՄ անդամակցության համար ժողովրդավարական ուժերի նախաձեռնած ստորագրահավաքին։ Ցավոք կան ռուսամոլներ, որ ժողովրդին թյուրիմացության մեջ են գցում կապված ԵՄ անդամակցության հետ։ Քարոզում են խոչընդոտել ստորագրահավաքը, որպեսզի մնանք Ռուսաստանի լծի տակ, բայց վստահ եմ, որ գիտակից պետականամետ մեծամասնությունը ակտիվորեն կմասնակցի և ոչ թե 50,000, այլ քառապատիկ ավել ԱՅՈ-ի ստորահավաք են կունենալու։ Բացատրեմ, եթե ոչ ասեք, դա նշանակում է մնում ենք ռուսին հպատակ, իսկ եթե այո, ուրեմն մենք ազատվում ենք ռուսի ճիրաներից և հայտ ենք ներկայացնում Եվրամիության անդամակցության։ Դրա համար էլ հորդորում եմ, լրջանալու պահն է։ 90-ականներին 4 կողմից շրջափակման մեջ գտնվող Հայաստանին սովից փրկեց Իրանը։ Երբ Հայաստանը մոտ 4 միլիոն բնակչություն ուներ, հիմա պատճառ բռնենք տնտեսականը և հավերժ մնանք ռուսի ճիրաներում, ու այս մի բուր հողն էլ կորցնենք, մենք չենք կարող տնտեսականը գերագնահատելով անտեսենք երկրին սպառնացող անվտանգությանը։ Մենք տեսանք, թե ինչպես Պուտինը պատերազմ սարքեց ու Արցախից կուտեղի վրա Արցախը հայաթափեց ու հանձնեց Ալիևին, իսկ 2022-ի սեպտեմբերին իր հրահանգով Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա և հասավ Ջերմուկի մատույցները, իսկ հապկանդամ Հայաստանին ոչ հապկը տեր կանգնեց, ոչ էլ Պուտինը։ Անգամ մեր սահմանները առ այսօր չեն ճանաչում։ Էս ինչ նաև ազգենք, մեզ արհամարում են, աչքներիս առաջ Ալիևի հետ տարբեր դաշինքներ են կնքում, գնում Ալիևի շիրիմաքարին են ծնկում, տասնյակ պայմանագրեր են կնքում, բայց հենց Պուտինը մեզ հիշեցնում է տնտեսականը, որ մեզ իր ճիրաներում պահի, կեղծ խոստումներ է տալիս, հանդիպումներ փնտրում, անմիջապես 180 աստիճան մեր իշխանությունները փոխվում են, գայթակղվում են, հույսեր փայփայում, խոսքը իմ մասին չէ, իշխանությունների, ես փոխվողը չեմ։ Մի համեմատություն անեմ։ Պուտինը արդեն մեր իշխանությունների թույլ տեղը բռնել է, հենց տեսնում է դեպի Եվրոպային ձգտում, անմիջապես տնտեսականը որպես խայց հիշեցնում է, կամ լարսն է փակում, կամ էլ ապրանքներն է անորակ համարում, մեր իշխանություններին քթից բռնած ման է տալիս։ Մի խոստում են տալիս, ամեն դավաճանական քայլ մոռանում են, վազում են Պուտինի ոտքին։ Իշխանությունները բաքրած սրբապիղծի նման ասում են, հապկում մեր անդամակցությունը սառեցրել ենք։ Պուտին էլ ասում է, ոչ մի սառեցում չկա, դուք հապկի մեջ եք ու պետք է դուք անդամավճարը մուծվեք։ Բայ գիտեք, ամեն տեղ խորամանկություն անելով, երկու լարի վրա խաղալով պետք է հաջողեք, էլի եմ ասում, լրջացեք ընկերներ, վերջապես կողնորոշվեք, համ ներսում եք շիլաշփոթ սարքել, համ էլ դրսում, հերիք է վախեցած, երկիրը ղեկավարեք ու ինչպես ասում են, շունը տիրոջը չի ճանաչում։ Թեմայից դուրս մի մեջբերում անեմ։ Մեռնում ենք ասելով, որ անգամ տարբեր լրատվամիջոցներ, քաղաքական գործիչներ այսօր էլ տեղեկացրեցին, որ արդեն նույնիսկ հանրային դատն էլ է անդրադարձել, որ ՊՎՑ-ի ղեկավար Ռոմանոս Պետրոսյանը իրեն վստահված ՊՎՑ ոլորտը դարձրել է հորդուքյանը։ Ինչ է ստացվում։ Վարչապետը տեղեկացված չի։ Իմ ահազանգը հենց դրան է միտված, քանզի հարվածում են հենց ԿՊ-ի վարկանիշին։ Վերջերս օրիգինալի Արթուրի նեխած հավերի դեպքի հետ էլ ինքնառնչություն ունի։ Ստացվում է, մի հատ էլ վերահսկողին վերահսկողը պետք։ Հիմա անցնեմ բուն ասելիքիս, Ալիևի դեմ ծնկող Պուտինի Ադրբեջան այցին։ Բացի տնտեսականից, նա հատուկ ծրագրով էր եկել Հայաստանի Սյունիքի հետ կապված։ Եթե մենք իր քմաճյուկները չկատարենք Սյունիքի պահով, Ալիևը պետք է սկսի սադրանքների շարքը, կամ էլ հարձակվի Հայաստանի վրա։ Հիմա, երբ մեր իշխանությունները կարևորում են տնտեսական աճը, հետին պլան են մղում երկրի անվտանգությունը, որն ավելի կարևոր է, քանզի էլ ջահելություն չմնաց։ 35 տարի հազարներով տարանք մատաղ արեցինք Արցախի հողի վրա։ Ասել եմ, լավ է 90-ականների մութը, ցուրտը, սովը, քան թե ռուսի ճիրաններում մնալը։ Մի բան միշտ հիշեք, Սերժի ողջ պաշտոնավարման ընթացքում Պուտինը միլիարդների գերհզոր զենք էր վաճառում Ալիևին, փաստորեն զինում էր մեր դեմ և անունն էլ դրել էր բիզնես։ Դա հատուկ ծրագրված հայաթափում էր Հայաստանը դեպի Ռուսաստան աշխատանքային էմիգրացիայի քողի տակ։ Մի օր այդ բոլորը հիմնավոր փաստերով կգրեմ։ Հիմա Փաշինյան ջան, կողմնորոշվեք, թույլ մի տվեք ձեզ ուղորդեն սխալ ճանապարհով։ Վստահ եմ, որ ձեր ձգտումները դեպի Եվրոպա կամ էլ ԱՄՆ-ը
Քանի մեր հողի վրա է Գյումրու 102-րդ բազան ու Թուրքիայի եւ Իրանի սահմանները պահում են ռուսական սահմանապահները, մենք անվտանգ չենք։ Եթե այդ ֆաշիստիկ կամքը չկատարենք, այդ ռազմաբազայի զենքերը մեր դեմ է ուղվելու, ինչպես Ուկրաինայի դեպքում։ Մի կենտրոնացեք տնտեսականի վրա։ Եթե 90-ականներին դիմացանք, հիմի չենք մեռնի։ Կենտրոնացեք նոր շուկաներ, փնտրեք, ազատվենք ռուսական կախվածությունից, այլապես այս մի բուր մնացած հողին էլ շուն ու գելի բաժին կդառնա։ Մենք անվտանգ կլինենք միայն այն դեպքում, երբ ՆԱՏՕ-ի կամ ԵՄ-ի զորքը տեղակայված կլինի հայոց հողի վրա։ Այլապես մենք կռվախնձոր ենք դառնալու այս տարածաշրջանում։ Գրող, հրապարակախոս Սոնա Արշունեցի։ Մեռնող Ռուսաստանը որոշել է իր ետևից տանել նաև Հայաստանին։ Հրահանգը իջեցված է, 5-7 Շարասյան աշխորժությունը բացահայտ, այլևս ոչ մի խորշում, ոչ մի կապիկություն, բացահայտ կերպով պաշտպանություն ռուսական շովինիստական շների Բաքվում հնչեցրած հակահայկական բոլոր ոռնոցներին։ 5-7 Շարասյունը տրամադրված է քանդել պետականության բոլոր հիմքերը, հող նախապատրաստել հեղաշրջման համար։ Սերժը թռչում է Մոսկվա, Ռոբը իր բանդիտներին հավաքի է հրավիրում Բյուրականում, շուտով դաշնակշները կհավաքվեն Ծաղկաձորում, գլխավոր տերտեր Գարոն անընդհատ տեղաշարժի մեջ է, ըստ երևույթին ձևավորվում է փիլոնավորների մարտական գունդ։ Մեծ աշխատանք է տարվում դավաճան Ղարաբաղցիների հետ, սրանց գլխավոր նպատակն է լինելու հասնել նրան, որ լինի մի քանի զոհ, որպեսզի զոհերի թմկահարումից ատելություն սերմանեն իշխանությունների նկատմամբ։ Կա հին հայկական մի ասացվածք. «Բջին, բարուրի մեջ պետք է խեղդես, եթե ոչ, մեծացավ, ինքն է քեզ ոչնչացնելու»։ Տիգրան Սիմոնյան։ Պուտինը ատում է այն ժողովուրդներին, որոնք իրենք են իրենց ղեկավարներին ընտրում։ 2014 թվականին, երբ ուկրաինացիները Մայդանի միջոցով իշխանությունից հեռացրեցին Յանուկովիչին և փորձեցին ազատվել ցարական լծից, Ռուսաստանը անմիջապես Դոնբասի ռուսների անվտանգությունը ապահովելու պատրվակով զորք մցրեց Դոնեցկ ու Լուգանսկ։ Սկսվեց պատերազմ, որ արդեն 10 տարի շարունակվում է։ Վրաստանում Միխայել Սակաշվիլու ընտրվելուն ռուսները նույնպես պատերազմով արձագանքեցին և Վրաստանին սխլեցին Աբխազիան ու Օսեթիան։ Սակաշվիլուն վտարեցին երկրից, իսկ երբ վերադարձավ, անմիջապես բանտում հայտնվեց ու մինչև օրս անազատության մեջ է գտնվում։ Հերթը Հայաստանին հասավ, մինի սուլթանի և գորշ գայլեր հետ համատեղ լայնամասշտաբ պատերազմ սանձազերծեցին 120,000 բնակչություն ունեցող արցախցիների դեմ։ Հետևանքը եղավ այն, որ ռուսները հայաթափեցին Արցախը և որպես նվեր հանձնեցին մեր թշնամուն։ Ցավն այն է, որ ցարը դեռ հագուր չի տվել Հայաստանը կործանելու և օրվա իշխանություններին խժռելու ախորժակին։ Հայաստանը դեռ անկախ է, իշխանությունն էլ դեռ ժողովրդի ընտրածն է, 5-7 Շարասյունն էլ իրեն չի արդարացնում։ Հակառակ դեպքում Նիկոլ Փաշինյանի հետ էլ կլիներ այն, ինչ Սակաշվիլու հետ է կատարվել, թե որն է ցարի հետագա ծրագրերը դեռ պարզ չէ, բայց որ ամեն պահի Ռուսաստանը կարող է Հայաստանին ցավոտ հարված հասցնել, դրանում երկու կարծիք լինել չի կարող։ Ուրեմն պետք է երբեք չթերագնահատել թշնամիներին, պետք է ուշադիր ու աչալուշ լինել, չկորցնել զգոնությունը և միասնաբար պայքարել մեր երկրի անկախ պետականությունը պահպանելու համար։ Ուզում եք Պուտինները, Ալիևներն ու Լուկաշենկոները միանգամից փորլուծ ընկնեն, նահանգների կազմի մեջ մտնելու առաջարկ խնդրանքով դիմենք ԱՄՆ-ի օրենսդիր ու գործադիր իշխանություններին և այդ հարցի շուրջ սկսենք բանակցություններ վարել։ Դավիթ Ղամբարյան։ Մամուլում հրապարակվել է ՀԵԴ-ի ինչ-որ շրջաբերական, որով դաշնակներին, հատկապես երիտասարդությանը հանձնարարում են ամենկերպ տորպեդահարե տարածաշրջանային ենթակառուցվածքները ապաշրջափակելու, սահմանագծման և սահմանազատման գործընթացները, ու կարծես թե այնտեղ ակնարկ կա, որ պետք է սողալ Հայաստանը բազմիցս բզկտած ռուսական կայսրության ոտքերի տակ։ Բայց այստեղ ես զարմանում եմ ոչ թե այս ստորության, այլ դրա վրա զարմացողների և զարյացողների վրա։ Ես մի բնավորություն ունեմ, մի բան, որ ասում, գրում եմ, էլ երբեք, թեկուզ տարիներ անց չեմ անդրադառնում, կրկնում, բայց ՀԵԴ-ն բացառություն է եղել։ Հեղափոխությունից հետո ես քանիցս անդրադարձա, իմ անձնական շփումներով փորձեցի ապացուցել, ցույց տալ, որ ՀԵԴ-ն մեր ներկա պետության անկախության համար վտանգավոր է։
Բանը հասավ այնտեղ, որ ես պարս լեզվով գրեցի, քանի դեռ կա ՀԵԴ-ն և Ռոբերտ Քոչարյանը, Հայաստանը անդոր զարգացում չի ունենալու, ու բազմաթիվ անգամներ խնդրեցի, պահանջեցի իշխանություններից մեկուսացնել աշխարի ամենամեծ հայատյացին, կասեցնել Հայաստանի անկախությանը սպառնացող ուժին։ Շատերը ինձ գրում ասում էին, որ ՀԵԴ-ն ահագին աշխատանքներ է տանում, որ ԱՄՆ-ն ճանաչի ցեղասպանությունը։ ԱՄՆ-ն ճանաչեց, հետո ոչինչ, բայց ոչ, ուղղակի ՀԵԴ-ն լռվեց, ու ես վստահ եմ, որ հիմա նրանք կոչ կանեն Ամերիկա հայերին, որ ընտրեն մեր ողբերգությանը մասնակից Թրամպին, ու դա միայն նրա համար, որ նորից խնդրենք ԱՄՆ-ին ճանաչել ցեղասպանությունը, որպեսզի իրենք նորից սկսեն փողպոկել հայրենասեր հայերից։ Իսկ թե այդ դեպքում ինչ կլինի հայրենիքի հետ, թքած, այսինքն կլինի այն, ինչ գրված է չարաբաստիկ շրջաբերականում, Հայաստանը կլինի Ռուսաստանի կազմում, դաշնակցական որոշ կարկառուն դեմքեր կդառնան ՌԴ-ի պետդումայի պատգամավորներ, իսկ նրանց վեսնոսները ու դենշիկները դատարկված Հայաստանում կլիզեն ռուս սպաների սապոգները ու մութ գիշերներում իրենց լավ տղա կզգան, կկրակեն օդում ու լուսադեմին կերքեն, հասնինք Սասուն, մտնինք Վան։ Ու հավատացեք, որ դրանք չեն էլ իմանա, թե որտեղ է Սասունը, Վանը, Մուշն ու Արդահանը։ Հետգրություն, բազմից եմ գրել, մի անգամ էլ հիշեցնեմ, Նիկոլ, դու հեղափոխությունից հետո այլևս քո ընտանիքին չես պատկանում, այլ Հայաստանի Հանրապետությանը, այնպես որ գործիդ համարձակ, կասեցրու Հայաստանի Հանրապետության դեմ գործող մի քանի հոգու ամբիցիաներին ծառայող կառույցը, մեկուսացրու այդ ամենահայատյաց, չգիտես որ ազգությանը պատկանող, ծառայող տականքին ու հավատա ազգը դարերով կհիշի քո անունը, Մայիս Սաֆարյան։ Ադրբեջանում կրկին արտահերտ ընտրություններ են, այս անգամ խորհրդարանի։ Սեպտեմբերի 1-ին կայանալիք ընտրությունները նաև Արցախում են անցկացվելու, առանց հայերի Արցախում։ Բաքվի բռնապետը Արցախի տարածքից ունենալու է պատգամավորներ, որոնց դերը քարոշչական է լինելու։ Ընդհանրապես, Ադրբեջանում խորհրդարանը ձևական բնույթ է կրում, այնտեղ խորհրդարանը երբեք սեփական նախաձեռնություններով աչքի չի ընկնում։ Փոխարենը Ադրբեջանը կարողանում է խորհրդարանի պատգամավորներին քարոշչական նպատակներով օգտագործել դրսում։ Ադրբեջանում արդեն ավանդույթ է դարձել արտահերտ ընտրությունները, որոնց ընտրություն անվանելը մեղմ ասած մեղք է։ Ամեն դեպքում փաստենք, որ ամեն մի արտահերտ ընտրություններից հետո Բաքվի բռնապետը ավելի է ամրապնդում իր ոտքի տեղը և ավելի ցինիկ ու լկտի դառնում իր խոսքում, իր վարքում, ինչպես նաև իր գործելավոճում։ Կարծում եմ, որ այս անգամ ևս բացառություն չի լինի և Բաքվի բռնապետը կլիմայական օրակարգով միջազգային գագաթնաժողովից հետո, որն անցկացվելու է հենց Բաքվում, դիմելու է սադրանքների։ Նա իր համար ստեղծել է մի միջավայր, որը համարում է ամենահուսալին իր գործունեությունը ծավալելու համար։ Այդ միջավայրը ստեղծել է սրան նրան խոստումներ տալով, մեկին գազի տեսքով, մյուսին տարածքների տեսքով, այն մեկին զենք գնելու տեսքով, իսկ իրականում ուղիղ կաշառք և այլն։ Այո, ողջ միջավայրում միայն չի տեղավորվում մի առանցքային դերակատար, որի անունն է Իրան։ Բաքվի բռնապետը հենց այստեղ է դեմ առել մի մեծ քարի և ոչ մի կերպ չի կարողանում այդ քարը շարժել։ Անցած 4 տարիների տարբեր մեթոդների դիմել է, սկսած դիվանագիտական կրակոցներից, վերջացրած մեկ ժողովուրդ լինելու թեզից։ Բաքվի բռնապետը շատ լավ գիտի, որ քանի գնում է իր դերակատարությունը նվազում է, իր ցուցադրած մկանները թուլանում են և կարող է մի օր կրկին փաստի առաջ կանգնի։ Ռազմագետ Կարեն Հովանիսյան։